մենք հաստատում տնդրուվեց, դուրս են գալիս կոնֆերանս կենտրոնից, աշխարհի ՀԿ-ներ են խաղակված, դե ես քանի որ ճիշտ է որ ես ՀԿ-ը իգնացել, բայց պատվիրակության անդամ ներոնց հետ է։ Դուրս են գալիս ՀԿ-ներ կանգնած են պլակատներով, այն ձեր ասած, ուրեմն ընդունված փաստաթուղթը կոչվում էր ապագան, որ մենք ցանկանում ենք, սրանք պլակատներ էին բռնի ապագան, որ մենք չենք ցանկանում, և գաղափարը ինչ էր, որ ախր պարտավորություն չեք դրել, դա երկրի կանքից է, կանի կանի լավ, լավ կանի լավ կանի, վատ կանի վատ կանի։ Որևէ պատժամիջոց նախատեսված չէ։ Պատժամիջոց կային բարական, եթե քո հարևան երկրին ես վնասել։ Ադրբեջանը ամեն տարբերակներում ասմանատուկ ջրերը աղտոտում են, որ մենք մահանում։ Այդ դեպքում պատժամիջոց կա։ Բայց մյուս կողմից երկրները ասում են, կներես, եթե դու ինձ վրա մեծ դրում ես, որ դու հետո պատժամիջոց, այդ նշանակում է դու իմ սուվերենություն ես խախտում։ Եվ դու օգտվես դրանից, այդ պատերմակով կարող ես ինձ ինչ վնասներ տալ։ Այդ ոսկե միջինը գտնվել է Տիկին Դանելյան, իսկ ասացիք ամենաշատը կարող է կոնվենցիաներից դուրս գան, դա երկրի հեղինակությանը չի վնասում։ Իհարկե, բոլոր դեպքերում երկրի հեղինակությունը այստեղ իհարկե տուժում է։ Եթե հիմա աշխարհը հավաքվում է երկրները վերընկերում զեկուցում են, ես կարել, հիմա օրինակ ես երկրի ներսում ամենտեղ կապում եմ նույն կրթության համար, դուրս է ներկայացում եմ Հայաստանի դրական փորձը, որտեղ մենք եւել ենք անում ենք, իսկականից անում ենք, բայց ներքևում ենք անում, վերևից օգնություն չի գալիս, բայց ես ինձ թույլ չեմ տալիս դուրսը բողոքել, որ դիրեք մեր իշխանությունը, ես չի անում, ինչի անում։